Nazeli Baghdasaryan-ը Շիրակի մարզպետի պաշտոնում ամփոփում է գործունեության 100 օրը. Ասուլիսը արդիք խոշորացված համայնքի Լեռնակերտ բնակավայրի մշակույթի կենտրոնում է սուբվենցիոն ծրագրի 2 փուլով վերանորոգված մշակույթի տանն ասուլիս անցկացնելու նպատակը ապակենտրոնացումն է, որի մասին անընդհատ խոսվում է, նշեց մարզպետը։ Ինչպես կառավարությունն է միտված, որ ունենանք ապակենտրոնացում Երևանից դեպի մարզեր, մենք էլ կարծում ենք, որ մեր մարզում նույն ձեռագիրը պաշտպանելով պետք է կարողանանք այդ ապակենտրոնացումը ապահովել մարզկենտրոնից դեպի համայնքներ։ Նախքան լրագրողների հարցերին պատասխանելը մարզպետը նշեց, առաջնահերթ հարցերից մեկը շարունակում է մնալ Շիրակի մարզից գերեվարված տղաների հայրենադարձման հարցը։ Այս պայդրությամբ հաստատված գերիների ցանկից 62-ից 32-ը վերադարձել են, 30-ը գտնվում են Ադրբեջանում և գործընթացները շարունակում են։ Պետք է նշեմ, որ մեր հաստատված գերիների հետ հարազատները կապ ունեն, նամակագրական կապ, խոսակցական կապ և երբեմն տեսանյութերի, որը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով է իրականացվում։ Նազելի Բաղդասարյանն ասաց, օրենսդիրից գործադիր տեղափոխվելը բարդ էր, սակայն այս 100 օրերի ընթացքում աշխատանքին ցուցաբերվել է սկզբունքային ու ձեռագրային մոտեցում։ Պետք է նշեմ, որ այն կատարված աշխատանքը, որը տեսանելի եղել է, որը նկատելի եղել է, առավելապես եղել է թիմի աշխատանք։ Եվ եթե ունեցել ենք հաջողություններ և անհաջողություններ, դա բնականաբար մի ամբողջ կառույցի, ենթակա կառույցների և ինչու՞ չէ նաև ժողովրդի փոխգործակցության արդյունք է։ Նազելի Բաղդասարյանը նշեց, այս ընթացքում տարվել է ճկուն կադրային քաղաքականություն, թափուր հաստիկների համար հայտարարվել են արտաքին մրցույթներ։ Քաղաքացիական ծառայության մասին օրենսդրությունը ենթադրում է, որ այս պաշտոնների համալրումը կարող է լինել ինչպես ներքին մրցույթով, այսինքն մարզպետարանի ներսում հայտարարվող մրցույթ, այնպես էլ արտաքին մրցույթ։ Մեր բոլոր մրցույթներին պաշտոնավարման ընթացքում եղել են արտաքին, որը բաց և թափանցիկ է եղել։ Ցավով պետք է նշեմ, որ որոշ պաշտոնների դեպքում, որոշ հաստիկների դեպքում չի համալրվել, չենք ունեցել ոչ մի դիմորդ։ Քաղաքաշինության ոլորտում են եղել և մեկ պաշտոն էլ կար, որ եթե չեմ սխալվում, մեկ մասնակից էր եղել դիմողը, գրավոր փուլը հաղթահարել էր, բանավորը չէր հաղթահարել։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանն ասաց, ուշադրություն է դարձվում բոլոր ոլորտներին՝ գյուղատնտեսությունից մինչև ቱրիզմի զարգացում, անոթևանությունից մինչև համայնքների հետ փոխգործակցային աշխատանք։ Նպատակն է ապահովել համաչափ զարգացում, Շիրակից այս տարի 45 սուբվենցիոն ծրագիր է ներկայացվել կառավարություն։ Մենք մարզում փորձում ենք զարգացնել և նպաստել, որ յուրաքանչյուր համայնքը անկախ գործի։ Ամեն դեպքում տեղական ինքնակառավարման մասին օրենքը տալիս է այս երաշխիքները, բայց մարզպետարանն էլ որպես պետական տարածքային քաղաքականության իրականացնող և այսպես ասած նաև որոշակի վերահսկողական գործիքներ ունեցող մարդ փորձում է ամեն կերպ այդ ամենին նպաստել և աջակցել։ Ինչ վերաբերում է վերջին ամսվա ընթացքում պարարտենյութի գնի թանկացման ու հողագործների դժգոհություններին, մարզպետն ասաց, որ ունեցել է աշխատանքային հանդիպումներ, հարց է լուծում կստանա սուբսիդավորման տարբերակով առաջիկա 10 օրերի ընթացքում, հայտնի կդառնա վերջնական պատկերը։ Հարցը կառավարության ուշադրության կենտրոնում է։ Նախորդ շաբաթ փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի մոտ տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում հստակեցվել են մոտեցումները և այո՛մ ենք գնալու ենք սուբսիդավորման գործընթացին։ Եթե հիշում եք, նախորդ շաբաթ կառավարության հարցու պատասխանի ընթացքում ազգային ժողովը նույնպես հնչեց այս հարցը և այս շաբաթվա ընթացքում պետությունը, իդեմս կառավարության, կարողանա ամբողջացնել իր մոտեցումները, այո, սուբսիդավորման գործընթաց է լինելու, որովհետև ստացվում էր, որ եթե դա չլինի, սա կնշանակի շուրջ 3 անգամ գնաճ, ինչը կարծում եմ, որ կատվածահար կլինի գյուղատնտեսությունը։ Անդրադառնալով անօթևանության հարցին, մարզպետը նշեց, որ խնդրի լուծումն առավելապես նախատեսվում է սոցիալական բնակարանների կառուցման ելքով։ Այս պարագայում բազմաթիվ ռիսկեր կնվազեն, որոշ աշխատանքների մեկնարկը տրվել է դեռ նախորդ տարվանից։ Մուշ թաղամասում 2 շենքի կառուցումը ավարտին է հասցվել և իրենք սոցիալական նշանակության պետք է լինեն համայնքական հիմնադրամի միջոցներով։ Գարնանը մենք կունենանք բնակարանամուտ արդեն, նախորդող շաբաթվա ընթացքում մենք քննարկում ունեցանք համայնքական հիմնադրամի ղեկավարի հետ, մոտեցումները քննարկեցինք, բնակարանների շահառուների ցանկը հիմա հստակեցվում ենք, բնակարաններից 20 և ավելին կհատկացվեն մեր զոհված ծառայողների ընտանիքներին, որոնք բնակարանային խնդիր ունեն։
Հաջորդ փուլով ուզում եմ սա էլ ուրախությամբ նշել, որ արդեն համաձայնությունը կա եւ 60-ից 70 բնակարանով շենք է կառուցվելու, որը հարմարեցված է լինելու հաշմանդամություն ունեցող մարդկանց, այսինքն դրան բացվածքներ, հարմարավետությունը, տեղաշարժը, ոչ միայն աստիճանավանդակներ, այլ նաև վերելակի խնդիր կլուծվի։ Խոսելով առաջիկա պլանների մասին, մարզպետը նշեց, որ օրակարգում է նաև որոշ գյուղերի գազաֆիկացման հարցը։ Գիտեք, որ չգազաֆիկացված համայնքներ կան, դիցուք իրար կողք գտնվող երկու համայնքներ՝ Պայանդուրը եւ Երազգավորսը, եւ այնտեղ ընդամենը մի քանի կիլոմետրի խնդիրը, որի լուծելիության դեպքում կգազաֆիկացվի համայնքը, այլ համայնքներ եւս ունենք։ Այս աշխատանքները համակարգելու է փոխմարզպետներից պարոն Այվազյանը։ Հիմնադրամի տնօրենի հետ այսօր քննարկում ենք ունեցել, ինքն էլ իր հերթին դոնորների հետ քննարկում կունենա, տեսնենք արդյոք լուծելի կարող է լինել այս խնդիրը, որպեսի կոնկրետ բնակավայրերից Ախուրյանը փորձենք ավարտին հասցնել։ Համայնքներում հարկերի հավաքագրման գործընթացին եւս լուրջ ուշադրություն է դարձվում։ Մարզպետն ասաց, որ ինչպես նախկինում է բազմիցս նշել, այնպես էլ հիմա կարևորում է համայնքների ղեկավարների լուրջ մոտեցումները գումարների հավաքագրման գործընթացին։ Երբեմն համայնքի ղեկավարները նշում են այնպիսի շեմ, որի կատարողականը հաղթահարելի լինի։ Եվ մենք այստեղ ենք խիստ ուշադրություն դարձրել մասնավորապես մարզպետարանի ֆինանսական վարչության հետ։ Դիցուք, եթե խոշորացվող, որպեսի չշեշտադրեմ համայնքը, խոշորացվող համայնքը 20 եւ ավելի համայնքներ է միավորել։ Նախկինում, երբ նայում ենք յուրաքանչյուր համայնքի եկամուտների կատարողականը, ստացվում է X թիվ։ Համայնքները այս դեպքում ֆիքսել են X մինուս չգիտեմ ինչ կան։ Եվ սա ճկուն աճպարարություն է, որը մեր կողմից կանխվել է, հաշվի առնելով, որ ընդհանուր եկամուտների հավաքագրումը պետք է հանրագումարի տեսքով արտահայտված լինի։ Մայրինիի օրվան ընթերցի Շիրակի մարզպետը Ասուլիսի ավարտին գրքեր նվիրեց Լեռնակերտ բնակավայրի նորակառույց մշակույթի տանը տեղակայված գրադարանին։ Անընդհատ տեղափոխվել ենք տեղից տեղ, պայմաններ չենք ունեցել, հիմա մենք շատ ուրախ ենք, որ նման պայմաններում ենք աշխատելու։ Եվ շատ զգացված ենք, որ մեր մարզպետը այցելել է մեզ։ Սիրով։ Ես լիահույս եմ, որ սա իմ առաջին այցելությունը է մարզպետի կարգավիճակում, բայց ոչ վերջին։ Տիգրանուի Գուրգինյան, Խանովանիսյան, այսօր։